Aprilie 20-ին հայարակելական եկեղեցին մեծ շուքով տոնում է Քրիստոսի հրաշափառ հարության կամ Սուրբ Զատկի տոնը։ Այն քրիստոնեական եկեղեցու մեծագույն տոնն է եւ խորհրդանշում է Հիսուսի հարությունը մեռյալներից։ Հազարավոր հավատացյալներ այսօրը շտապում են եկեղեցի մասնակցելու գլխավոր պատարագին ու օրհնություն ստանալու։ Աբովյանի Սուրբ Հովհանես Մկրտիչ եկեղեցին դեռ վաղ առավոտից լեցուն է հարյուրավոր մարդկանցով։ Տոնը համընդհանուր է ու կրկնակի։ Սուրբ Զատիկն առաջին անգամ են հարազատ եկեղեցում անցկացնելու։ Ասում են շնորհիվ բարերար Գագիկ Ծառուկյանի իրականություն է դարձել եկեղեցի ունենալու մարզի 100 հազարավոր բնակիչների երազանքը։ Սիրիա բնակ Ջորջ և Հերմինե Վանլյաններն աշխարի շատ երկրներում են եղել, բայց նման եզակի կառույց տեսնում են առաջին անգամ։ Անցյալ անգամ որ եկա այստեղ, ուղղակի հիացա ես, երբ որ ներս մտա այդ խաչքարերը, այդ մանրաքանդպաները, որ տեսնում ես, յուրաքանչյուր քարի վրա օրերով, ամիսներով աշխատված գործ, հիանալի բան է։ Եկեղեցաշինությունը ասկաբահպանում է, կրոնաբահպանում է, և առանց կրոնքի, և առանց աստուծո, անգարելի է։ Մենք Գագիկ Զարուգյանը չենք ճանշնար, բայց Սիրիայում գսիրենք իրեն։ Ամուսին սկսի, որ մի դեսնամ իրեն պիտի համբուրեմ ճագանի։ Քրիստոսի հարության տոնին նվիրված Սուրբ Պատարագին ներկա են Ծառուկյան ընտանիքի անդամները Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ։ Զատիկ նշանակում է զատում, բաժանում, հեռացում մեղքերից և վերադարձ առաստված։ Քրիստոսի խաչելությունից և մահից հետո երեկոյան բարեպաշտ մարդիկ նրա մարմինը իջեցրին խաչից և դրեցին վիմափոր գերեզմանի մեջ, փակելով մեծ քարով։ Երեք օր հետո կիրակի առավոտյան յուղաբեր կանայք գնացին գերեզման անուշաբույր յուղերով օծելու Քրիստոսի մարմինը, սակայն զարմանքով տեսան, որ քարայրի մուտքի քարը հեռացված է, գերեզմանը թափուր։ Մինչ նրանք տարակուսում էին, երկու հրեշտակ երևացին և ասացին. «Ինչու եք ողջին մեռելների մեջ փնտրում? Այստեղ չէ, այլ հարություն առավ»։ Քրիստոսի հարությունը դարձավ քրիստոնեական վարդապետության և հավատի հիմքը։ Եթե մեռելների հարություն չկա, ապա և Քրիստոս հարություն չի առել, և եթե Քրիստոս հարություն չի առել, իզուր է մեր քարոզությունը, իզուր է և ձեր հավատը։ Մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հրաշազարդ Սուրբ Հարության տոնը հուսահատությամբ է լուսավորել մեր հոգիները։ Մահվանից հարություն է առել մեր փրկիչը, մահաբեր գործիքից խաչը վերափոխվել է կենաց ծառի, մարդ ու տիեզերքը նորոգվել են կյանքի և հավերժության շնորհիվ։ Այսօր Քրիստոսով հարության նոր արարչություն է, նոր կյանքի ճանապարհ, պայծառացած կենալույսով, որ պարգևում է փրկիչը։ Ավանդույթի համաձայն Զատկի տոնին հավատացյալները ձու են ներկում, որը համարվում է հարության և նոր կյանքի սկզբնավորման խորհրդանիշ։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ավանդում է հավկիտները ներկել միայն ու միայն կարմիր գույնով, ինչը խորհրդանշում է խաչյալ Հիսուսի կենարարարյունը, որը թափվեց մարդկության փրկության համար։ Պատահական չէ, որ Սուրբ Պատարագի ընթացքում կարմրաներ հավկիտները օրհնվում են։ Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության Սուրբ Զատկից սկսած 50 օրերը հայ առաքելական եկեղեցում կոչվում են Հինունք կամ Հինանց շրջան, նվիրված Տիրոջ հարության և համբարձման խորհրդին։ Այն ավարտվում է հոգեգալստյան տոնով։ Աստծո որդու խաչի վրա մահվամբ և հարությամբ մենք վերստին հավիտենական կյանքի արժանացանք։ Ես եմ հարությունը և կյանքը, ով հավատում է ինձ, թեկուզ մեռնի կապրի։ Քրիստոս հարյաց է մեռելոց։ Մեզ և ձեզ մեծ ավետիս։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Աշոտ Համարծումյան, Էպիկենտրոն։